Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչները այցելել են Ադրբեջանում պահվող հայերին։ Նրանք Կարմիր խաչի միջոցով կապ են հաստատել հարազատների հետ։ Հեռախոսազանգերի, տեսագրված ուղերձների եւ նամակների տեսքով մենք փորձել ենք այս ընթացքում պահպանել պարբերականությունը մեր տեսակցությունների եւ դա շարունակելի է, քանի դեռ անձին գտնվում են անազատության մեջ։ Ադրբեջանը պաշտոնապես հաստատում է 38 անձի գերեվարումը։ Մարդասիրական կառույցից տեսակցել են նրանց բոլորին։ Գերիների պահման պայմանների, նրանց հանդեպ վերաբերմունքի, առողջական վիճակի մասին տեղեկությունները Կարմիր խաչը չի հրապարակում, նշելով, որ դրանք փակ երկխոսության տիրույթում են։ Համատոնու խոսքով հերթական այցերի նպատակն է հետևել այդ անձանց վիճակին։ 37-ի մասով կան ավարտված դատավարություններ եւ դատականակտեր, 1-ի մասով դեռևս նմանատիպ ակտ կայացված չէ։ Միեդի կողմից գործի քննարկումը ընթացքի մեջ է եւ մենք բնականաբար նոր զարգացումների սպասում ենք։ Միևնույն ժամանակ դեռևս տանում ենք դիմումներ, որոնք առնչվում են անհետ կորածներին։ Այս միջադեպերով շարունակում ենք անհետ կորածների վերաբերյալ դատական գործեր ներկայացնել եվրոպական դատարանին։ Բրյուսելում հանդիպումները ամփոփելով վարչապետ Փաշինյանը նշեց, որ Արցախյան երկու պատերազմներից հետո 985 անձի գտնվելու վայրը անհայտ է, 208-ը 44-օրյա, 777-ը առաջին պատերազմից։ Շարունակվում է նրանց ճակատագիրը պարզելուն ուղղված աշխատանքը։ Կարմիր խաչի կոմիտեն աջակցում է գործընթացին, որպես մարդասիրական միջնորդ կողմ այս ընթացքում մասնակցել է 350 գործողության։ Աշխատում են նաև պատերազմի հետևանքով անհետ կորած անձանց ընտանիքների հետ, գնահատելով կարիքները։ Եվ 90-ականներից իրենց հարազատներին որոնող ընտանիքներ և 20 թվականից որոնող ընտանիքները, այս գործընթացը սկսվել է և կարիքների գնահատման այստեղ կարող են շատ տարբեր հարցեր, բավականին մեծ հարցաշար է։ Մենք դրա արդյունքում պլանավորում ենք պատրաստել որոշակի վերլուծություն, ուսումնասիրություն եւ դրա հետ միասին առաջարկների փաթեթ, որոնք կքննարկվեն պատկանմարմինների հետ Հայաստանում։ Փաստաբանական խումբը ունի եւս 80 անձի հնարավոր գերության վերաբերյալ հիմնավորապացույցներ։ Պատերազմից 1.5 տարի անց նրանց դիերը չեն հայտնաբերվել։ Վենետա համընկնումներ չունենք, ուստի նրանք շարունակում են մնալ որպես հիմնավոր գերեվարման դեպքեր, որոշակի մտահոգություններ կան բռնի անհետացման մասով, երբ ճակատագրերը անհայտ են դառնում, սակայն այդ թիվը անփոփոխ է, նոր տեղեկություններ բացահայտված չեն։ Գործի քննության վախփուլում թե ՄԵԴ-ը, թե ՀԱԳ-ի դատարանը գերիների անհապաղ ազատման միջոց չեն կիրառել։ Հայկական կողմը ակնկալում է, որ վերջնական դատական ակտերով ՄԵԴ-ը արձանագրելու է այնտեղ պահվող տղաների ազատության իրավունքի խախտումը, դատապարտումները գնահատելու է ապօրինի և պահանջելու է անհապաղ հայրենիք վերադարձնել Բաքվում պահվող բոլոր հայերին։ Մայա Խաչատրյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։